Անցած գիշեր Նինոծմինդայի Նորաշեն թաղամասում արջ է հայտնվել։ Բնակիչներն անհանգիստ վիճակի մեջ են։ Գազանը բացի աղբամանները շուռ տալուց հոշոտել է բնակչի 25 նապաստակը։ Եթե այսպես շարունակվի, բնակիչները կարող են ավելի անխուսափելի հետևանքների առաջ կանգնել։ Շատ գեշ վտանգ, շունը ողորմելի է։ Հիմա արջերն են սկսել հարևանքալ մեզի։ Հələ գիշերն եկել են, իշքան որ զիբիլի բակ կա, աման կա, թեփին են դառուցե, ախր կեր են ժուռ եկե, հարևան հայատ է մեկ սա քարուքանդեները։ Սա վախեցած ենք։ Թաթիկներուն տեղը մեծ-մեծ մնացել է։ Սարսափելի է։ Ճանապարհն է, գայլն է յոլա երթելու է, մեկել նշանենը, բայց արջին հետ ի՞նչ կրնաս անել, արջը շատ վտանգավոր ապասնի կենդանի է։ Ու հա, արդեն անոթի են, սոված են, կեր է պետք է տոնց։ Օրինակ, Հայաստանում մեղվանտանիքների համար տոքերով, այդ ման ասած, էլեկտրականություն հոսանքներով ստկա են բաժանել, որ դեռ չտան հանկարծ արջերը մեղվանոցներուն։ Հիմա մենք սարսափած ենք, ոչ ենիկ ունենք, ոչ ենիկ, ոչ է հնար կա։ Արջին ի՞նչ կրնանք անել, ոչ մի բան։ Բացի արջի հայտնվելուց, թափառող շների ոհմակը հարձակվել էր Նորաշենի ընտանի շների վրա։ Ահա հետևանքները։ Ի՞նչ անել, ինչպե՞ս պայքարել, անհայտ է պատասխանը։